Շնորհակալ եմ։ Մեծարգո պարոն վարչապետ, շուտով կլրանա 8-րդ գումարման խորհրդարանի 2-րդ տարին, եւ ես ուզում եի հիշել, կարծես թե սա առաջին դեպքն է, որ ես գումարման խորհրդարանում դուք 3-4 ժամ եստեղ եք, մենք էստեղ ենք, ընդդիմությունն էստեղ է եւ ցավալվում է անկեղծ եւ բովանդակային զրույց առանց, այսպես ասածա, փոխադարձ վիրավորանքների, ինչի համար ուզում եմ երկրորդ ձեզ շնորհակալություն հայտնել մեր ընդդիմադիր գործընկերներին եւ բնականաբար դուք ձեզ չէի կարող հայտնել, ձեզ նույնպես հայտնել։ Ես կարծում եմ սրա պակասը իսկապես մեր հասարակությունը ունի առերեսվելու իրականության հետ եւ նաեւ ազգային ժողովի հեղինակության առումով որպես կարևորագույն ինստիտուտ։ Դուք խոսեցիք իրավիճակի մասին, դուք ըստ էության նախորդ հարց ու պատասխանի ժամանակ եւ այսօր առավել եւս հնարավորինս պարզ բացատրեցիք, թե ինչ ենք ունեցել, ինչ ունենք հիմա եւ ինչ կարող ենք ունենալ։ Եվ նաեւ ըստ էության ատնշեցիք այն հիմնական, այսպես ասած, ճանապարհային քարտեզը, որով մենք փորձում ենք առաջ շարժվել։ Եվ ես կարծում եմ, մեր հասարակությունը ձեր բարերով ասած առանց որոգայթների եւ երկիմաստության շատ լավ գիտակցում ասա։ Բայց կա հասարակության մի զգալի հատվածի մոտ, անկախ նրանից, հա, քաղաքական ինչպիսի կողմնորոշում ունեն, այդ ապագայի հետ կապված անորոշությունը որոշակի, ինչը բնական է գուցե։ Ես կուզեմ հարցս այսպես ձևակերպել։ Դուք, որ նշում եք 29,800 կամ որ Բաքու Ստեփանակերտ երկխոսություն պետք է ծավալվի, կարող եք էլի այդ քաղաքական բնականաբար այդ կորեկտությունը կամ այդ դիվանագիտական բանակցությունների գաղտնիությունը պահելով, բայց ասել, որն է այստեղ մեր հիմնական կոնֆլիկտը Ադրբեջանի հետ, 29,800-ը ընդունելի չի իրենց համար, թե օրինակ մյուսը։ Շնորհակալ եմ, պարոն Գաբրելյան, հարցի համար, բայց մտքովս անցավ, երբ որ հարցը տալիս եք, երևի այնքան ենք իրար վիրավորել, որ պաշարը վիրավորանքի սպառվել է եւ Էտելա ձև, էտելա ճանապարհ, եւ ես ուզում եմ ներողություն խնդրեմ բոլոր այն մարդկանցից, ում երբևէ կամա թե ակամա այս ամբիոնից կամ որևէ տեղ վիրավորել եմ։ Ձեր հարցին հեշտ չի պատասխանել, այն առումով, որ հասկանում եք, հայտարարությունների երկիմաստություններ կան եւ պատճառահետևանքային կապերը դժվար է գնահատել։ Որովհետև, օրինակ, ինչու՞մ նա կոնֆլիկտը, որովհետև Ադրբեջանը համարում է, որ Լեռնային Ղարաբաղի հարցը իր ներքին հարցն է, եւ ինքը չպետքա դա քննարկի որևէ մեկի հետ։ Սա արդյոք մեր վատ եւ ապաշնոր քաղաքականության արդյունքն ու հետևանքն է։ Կարող է այո, կարող է ոչ, որովհետև 2017 թվին Սերժ Սարգսյանը հարցազրույց է տվել եւ ասել են, հարց են տվել, ասել են, ինչու՞ է պրոբլեմը, ինչի առաջ չգնում, դե ասել է, Ադրբեջանն օրինակ Լեռնային Ղարաբաղի հարցը համարում է իր ներքին հարցը։ Եվ նաև դա է պատճառը, որովհետև Ադրբեջանը խոսում է ինչ-որ միջանցքների մասին։ Հա, իմիջայլոց, ես առիթ չեմ ունեցել ասելու, լավ է, մեր ընդդիմությունը փոխանակ ասի, այդ ինչ միջանցք եք խոսում, այդ ինչ ասում եմ, խոստացել է, մեզ ասել են, որ խոստացել է, որ միջանցք պետք է տա, հիմա խոստումը չի կատարում, այ դրա համար էս բոլոր պրոբլեմները։ Ես կարող եմ ապացուցել, որ ես չեմ խոստացել որևէ մեկին նման բան, կարող եմ ապացուցել անհրաժեշտության դեպքում, բայց ես այդ չեմ հասկանում, այդ մոտեցումը չեմ հասկանում, որ ասեն, չա, ով, եթե նույնիսկ պետք է ասեն, այդ ինչ է խոսում, ինչ միջանցք, ինչ բան, ով է խոստացել, ով չի, եթե նույնիսկ, դե ասում են, խոստացել է, էլի մեզ ասել են, ընդեղ, տեղ կա, մենք վստահելի մարդիկ ունենք, ընդեղ ասել են, որ խոստացել է։ Հաջորդը, մենք այդ պրոբլեմը միշտ եղել է, այդ ինչ-որ խոսույթներ են զարգացնում, ինչ-որ արևմտյան Ադրբեջան, ինչ-որ չգիտեմ ինչ, դա տարածքային նկարտում է, թե տարածքային նկարտում չի, որովհետև իրանք ասում են, չգիտեմ, բանը փախստական ադրբեջանցիներ են ապրել Հայաստանի տարածքում, Նախիջևանում էլ հայեր են ապրել, Բաքվում են հայեր ապրել, Սումգայիթում են հայեր ապրել, Շահումյանում են հայեր ապրել,
Այսինքն այստեղ մենք պետք է հասկանանք ինչ ենք անում։ Շատ բար որ ինքը ասում է Ղարաբաղի հարցը լուծված է, տենց հարց չկա քննարկելու։ Սա արդեն 44-օրյա պատերազմի հետևանքն է։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Շատ բարդություններ կան, շատ նրբություններ կան, բայց ֆունդամենտալ հարցը, եթե ամեն ինչ դնենք մի կողմ, փոխադարձ անվստահությունն է։ Փոխադարձ անվստահությունն է, որը ինչ որտեղ բնական է, երևի այս ամեն ինչից հետո ունենալ փոխադարձ անվստահություն։ Բայց հիմա խնդիրն է նա ո՞նց հաղթահարել դա։ Ո՞նց հասկանալ, թե ինչ կետի պետք է կանգնել։ Արձագանք ունեք արձագանք։ Բայց որ արձագանք էիք, ես նախորդ ինձ հուշեցի, ես ոչ թե հուշեցի, նախորդ հարցեր ծավալուն են, միշտ չի որ հասնում եմ արձագանքել։ Նաև Լեռնային Ղարաբաղի հետագա կարգավիճակի հետ կապված հարցը։ Այն ինչ որ ես ասցիմ ելույթում եւ մեկնաբանություններում, ես միևնույնն է կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղի ապագայի թիվ 1 շահառուն Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն է։ Իրենց պիտի հնարավորություն տրվի, որ իրենք խոսեն իրենց օրակարգի մասին։ Եվ մենք, այո, մենք պետք է ասենք իրավունքները եւ անվտանգությունը։ Եվ այդ խոսակցության ընթացքում պիտի որոշվի, որ իրավունքի մասին է խոսքը, անվտանգության ինչ մեխանիզմների եւ երաշխիքների մասին է խոսքը։ Եվ ինչալուս մեր դիրքորոշումներ, եթե ասեմ, մենք գաղտնի երբեք չենք պահել նաև Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերներից, ոչ մեկից, հանրությունից։ Եվ մենք փորձում ենք իրավիճակին մաքսիմալ ադեկվատ լինել, ես էլ է շատ կարևոր։ Որտեվ եթե ցանկությունների ժանրով խոսանք, ինձ ցանկություններ կարող են, բայց ես էլի այսօրվա իմ ելույթի իմաստն էր, որ ցանկությունների ժանրով չէ, որ մենք պետք է առաջնորդվենք, մենք պետք է առաջնորդվենք պետական շահերի տրամաբանությամբ։